Համար անհասկանալի, օրինակ, իրենք որ 6 ամիս է իմ անձնական կյանքն են թե հանրային, թե մեկնաբանություններով, թե fake էջերով անդադար քննարկում։ Այնքան հետաքրքիր է, որ իմ անձնական կյանքով զբաղվող, քո անձնական կյանքով զբաղվող, սրբազանների անձնական կյանքը ամենակռեհիկ ու զզվելի ձևով հանրայնացնող ու fake լուրերով բամբասող մարդիկ այդ նույն ջատագովությամբ մեզ կոչ էին անում անձնական կյանքը հարգել, իրենց ընտանիքի մասին չխոսել, թեպետ գիտեք, ինձ համար շատ կարևոր է, որ իմ երկրի առաջին ամենաերևացող ընտանիքը ընտանիք լինի։ Օրինակելի ընտանիք։ Գոնե ֆասադային օրինակելի։ Ես ինչքան ուզում է իմ Instagram-ում երիտասարդներին քարոզեմ ընտանիքի մասին որևէ բան, թեպետ ես այդ թեմայով քիչ եմ խոսում, տարիքս չի ներում, ես ինքս չունեմ ընտանեկան կյանքի փորձառություն, բայց շատ քահանաներ խոսում են, ինչքան ուզում են մենք քարոզենք քրիստոնեական ընտանիքի մասին, երիտասարդներն ինչ են տեսնում առավոտից իրիկուն։ Շատ վատ պատկեր են տեսնում։